Հարավային Աֆրիկայի որոշ շրջաններում կա մի հրաշալի սովորույթ։ Երբ ցեղի անդամներից մեկը սխալ կամ անարդար արարք է գործում, նրան կանգնեցնում են գյուղի կենտրոնում։ Ցեղի բոլոր անդամները, մեծից փոքր, հավաքվում են նրա շուրջ, կազմելով շրջան։ Ապա հերթով, մեկ առ մեկ, նրանք սկսում են բարձրաձայն թվարկել այն բոլոր լավ գործերը, որ տվյալ մարդը կատարել է իր կյանքի ընթացքում։ Արգելվում է հիշեցնել նրա սխալները կամ քննադատել։ Վերջում տեղի ունենում տոնախմբություն և մարդուն սիմվոլիկ կերպով ետ են ընդունում ցեղի մեջ։ Այս գեղեցիկ սովորույթը հիմնվում է այն համոզմունքի վրա, որ մարդու արժևորումը վարքագիծը փոխելու ավելի մեծ զորություն ունի, քան ամոթանքն ու պատիժը։ Այս երևույթը հայտնի է որպես ուբունտու փիլիսոփայություն մարդասիրության մասին։